լիքոր տաթևացին, նրանց, ովքեր ասում են, թե բազում աստվածներ կան։ Աստված չկա ասող անզգամների մասին ասվածից հետո, այժմ խոսենք ընդեմ նրանց, ովքեր ասում են, թե բազում աստվածներ կան, որովհետև նույնն են անաստվածն ու բազում աստվածներ պաշտողը, ինչպես անիշխանն ու բազում իշխաններ ունեցողը, որոնք կրապաշտ են հավասարապես։ Արդ, կրապաշտության մասին երեք բան կարելի է ասել։ Նախ, թե ինչու մարդիկ կրապաշտության մեջ են կան։ Երկրորդ, քանի տեսակ կրապաշտություն կա։ Երրորդ, առարկություն ընդդեմ կրապաշտների։ Առաջինի մասին իմանալու է, որ բազում և զանազան են կրապաշտների մոլորության պատճառները։ Առաջին պատճառը սաստիկ կսկիցն է սիրելիի մահվան վրա, ինչպես ասում է Սողոմոնն իր իմաստության գրքում. Հայրը ստեղծեց վաղամերիկ որդու պատկերը և իր սպասավորներին պատվիրեց երկրպագել։ Եվ այս սովորությունը շատերն ընկալեցին և կրապաշտության մեջ ընկան։ Ուրիշներն ասում են, թե Նինվեն կառուցող Նինոսը կանգնեցրեց մեռած հոր պատկերը և Բել կոչեց և նրան այնպես երկրպագեց, որ մահացուհանցանք գործած ամեն ոք այդ պատկերի մոտ էր գնում և ազատվում։ Երկրորդ պատճառը թագավորների և իշխանների հպարտությունն էր, որոնք մոռանալով իրենց տկարությունը, թույլատրեցին, որ իրենց իբրև աստվածներ պաշտեն, ինչպես Նաբուկոդոնոսորը, և իրենց պատկերները նկարել տվեցին և ուղարկեցին հեռվում բնակվողներին, որպեսզի նրանք էլ պաշտեն։ Երրորդ պատճառը փոքրերի մարդահաճությունն էր։ Նրանք կամեցան թագավորների մտքին հաճոյանալ և երկրպագությամբ ծառայել, և դա նրանց համար գայթակղություն եղավ, որովհետև նրանց մեծարելով կոչում էին անհաղորդելի անուն։ Չորրորդ պատճառը արհեստների գեղեցկությունը կամ արարածների գեղեցկությունն էր, ինչպես ասում եմ, որոնց գեղեցկությամբ զմայլվելով աստվածներ կարծեցին։ Նաև երկնքի լուսատուներին պաշտելով խապվեցին, ինչպես Ռամիկը, որ չի կարողանում տեսնել թագավորին, և ում զարդարված է տեսնում, կարծում է, թե նա թագավոր է։ Հինգերորդ, որովհետև որոշ կախարդներ, խապելով զգայությունները, բնության օրենքի մեջ հրաշքներ էին գործում, և նրանք կարծեցին, որ դա Աստծո գործն է, ինչպես Եգիպտոսում գորտերին և գազաններին խապեությամբ իբրև օձ էին ցույց տալիս, և այն, որ բնությունը դանդաղելով է կատարում, նրանք դիվական հնարքով, աճապարանքով են կատարում։ Վեցերորդ պատճառը սատանայի հպարտությունն ու նախանձն է, որը հենց սկզբից ցանկացավ աստվածանալ և այժմ էլ ջանում է բոլոր մարդկանց կողմից երկրպագվել։ Այդ նպատակով նրանք մտնում են կուրքերի մեջ և ձայն են տալիս մարդկանց, երբեմն հիվանդություն են տալիս և հետո վերցնում ցավը։ Այս պատճառով ընծաներն ընդունում էին իբրև Աստված, և ինչ չարություն, որ կամենում էին կատարել, նախապատրաստվում էին, որպեսի մարդկանց խապեն, և տոնը նշում էին ուրախությամբ, ուտելով, խմելով և պարելով, որով էլ ավելի էին մարդկանց սիրտը հրապուրում։ Այս և նմանները մարդկանց կրապաշտության պատճառ եղան, սա առաջին գլուխն է։ Երկրորդ, թե քանիսն են կրապաշտության տեսակները, իմանալու է, որ բազում տեսակներ ունի։ Նախ, դևերի կրապաշտությունը։ Երկրորդ, երկնքի լուսատուների պաշտամունքը։ Երրորդ, չորս տարրերի պաշտամունքը։ Չորրորդ, մարդկանց պաշտամունքը։ Հինգերորդ,
Անբան կենթանիների պաշտամունքը 6-րդ պատկերների եւ մարդկանց ուրիշ գործերի պաշտամունքը 7-րդ ժամանակների եւ նրանց մեկ մասի պաշտամունքը 8-րդ ոմանց կողմից ծառերի եւ բույսերի պաշտամունքը Բոլոր գրապաշտությունները մեծ մեղք են, որովհետև նախ արարչին զրկում են իր պատվից և արարածներին են տալիս այդ պատիվը։ Երկրորդ, արարչին և արարածներին հավասարեցնում են։ Երորդ, լի են բոլոր չարություններով, երբ մարդու հոգին հերացնում են Աստծուց, սակայն ծանրագույն կրապաշտություն է, երբ իրենք իրենց դնում են անարգ, քան պատվական իրերի ծառայության տակ, որովհետև առավել անարգ են նրանք, որոնք Աստծո պատիվը չորկոտանիներին են տալիս, քան մարդկանց, ինչպես ասում է Պողոս Արաքյալը հռոմեացիներին հղած թղթում. Անեղծ Աստծո պատկերը փոխարինեցին եղծված մարդու, թռչունների, չորքոտանիների և սողունների պատկերի նմանությամբ։ Եվ Դավիթն ասում է. Աստծո փառքը փոխարինեցին խոտակեր արչարի նմանությամբ։ Երորդ գլուխ. Պարտ է հերքել նախ դևերի կրապաշտությունը, երկրորդ լուսատուների կրապաշտությունը և ապա ըստ կարգի մյուսներինը։ Նախ խոսենք դևերի կրապաշտության դեմ։ Դևերին երկրպագողները խիստ տաղտկալի են չորս պատճառով։ Նախ, որովհետև նրանք թշնամի են Աստծուն և շատ ծանր է Աստծու համար, եթե որևէ մեկը դևերին է պաշտում։ Երկրորդ, որովհետև թշնամին են մարդկային ցեղի։ Երորդ, որովհետև շատ ստախոս են, ինչպես Հովաննեսն է ասում, սուտ է նա և նրա հայրը։ Չորորդ, որովհետև թեպետ բնությամբ դևերն ազնվագույն են, քան մարդիկ, սակայն մեղքով անարգագույն և ոչ միայն մարդկանցից անարգագույն, այլև անասուններից ու բոլոր արարածներից։ Եվ հայտնի է, որ բազում պատճառներով պետք չէ պաշտել այդպիսի հոգիներին։ Նախ, որովհետև չարիք կամ բարիք են, թե բարիք են, ապա հարկ է, որ նրանք դեմ լինեն Աստծո պատիվը յուրացնելուն։ Եվ եթե չարիք են, ինչպես կարող են արժանի լինել պաշտվելու, այլ բազում անգամ նախատվել և արհամարվել։ Երկրորդ, եթե բարիք լինեին, ապա չէին օգնի պորնիկներին և կախարդներին, սակայն քանի որ չար են, չար գործը նրանց հաճելի է թվում։ Երորդ, եթե բարի լինեին, սրբերի են կսիրեին, որովհետև նմանը նմանին է սիրում, սակայն քանի որ չար են, թշնամի են սրբերին։ Չորորդ, եթե բարի լինեին, մարդկանց կբարձրացնեին դեպի հոգևոր բարձրագույն բարիքները, սակայն նրանք մարդկանց տալիս են լոկ մարմնավոր փոքր բարիքներ, ինչպես գողությունը, հափշտակությունը և նմանները, ապա ուրեմն նրանք չար են և պետք չէ չարիքը պաշտել։ Հինգերորդ, մարմնավոր բարիք նրանք տալիս են կամ իրենց կարողությամբ, կամ Աստծո, սակայն չեն կարող իրենց կարողությամբ, որովհետև նախ ցույց տրվեց, թե մի է անեղծ և անհուն զորությունը և նրա հովանուտակ է ամենայնինչ։ Եվ նրանք թեպետ Աստծո սիրուց և շնորից հեռացան, բայց Աստծո ներազդեցությունից բնավ չեն կարող ազատ լինել, որովհետև Աստծո ստեղծածներն են։ Հետևաբար այն բոլոր բարիքները, որ նրանք տալիս են, Աստծո պարգևն են, իսկ նրանք Աստծո ծառաներ։ Եվ թեպետ բարի հոգիները բարիքի միջնորդն են, պետք չէ նրանց պաշտել, այլ ըստ չափի պատվել։ 6-րդ, նրանք, որ բարիք են գործում կամ գործում են հարկադրաբար համաձայն բնության, ինչպես հուր,
եւ կամ ազատ կամքով եւ բնությամբ, եւ սակայն նրանց բոլորովին վայել չէ պատվել։ Նրանք գործում են ազատ կամքով կամ Աստծո հրամանով, կամ ընդդեմ Աստծո հրամանների։ Արդ, եթե գործում են ընդդեմ Աստծո հրամանների, հակառակ են Աստծուն, իսկ եթե Աստծո հրամանով, ապա հարկ է պաշտել Աստծուն եւ ոչ նրանց։ Յոթերորդ, եթե մեկն ասում է, թե այսպիսի հոգիները բարկանում են մարդկանց վրա, ուստի պարտ է նրանց պաշտել, որպեսզի չվնասեն։ Բայց այս ևս անմտություն է, որովհետև նրանք կամ բարի են, կամ չար։ Թե բարի չեն, մարդուն հարկավոր է բարկանալ նրանց վրա, սակայն միայն զղջման բերող մեղքերի պատճառով։ Ապա ուրեմն պարտ է զղջումով և սրբությամբ և ոչ կենդանիների արյամբ հաշտվել Աստծո հետ։ Սակայն նրանց բարկությունը չար է, ինչպես գազաններինը, որոնք մինչև արյուն չեն ճաշակում, չեն հանգստանում։ Ութերորդ, երբ Աստված հաշտ է մարդկանց հետ, և նրանք բարկացած են, նրանց բարկությունը կամ կարող է վնասել, կամ ոչ։ Թե իզորու է վնասել, պարզ է, որ Աստված ամենազոր լինել չի կարող, որովհետև չի կարող փրկել իր սիրելիներին նրա ճիրաններից, և եթե չի կարող վնասել, ապա պետք չէ վախենալ և պաշտել նրան։ Իններորդ, Աստված նրանց չարությունը յետևանում կամ թույլ է տալիս։ Եթե յետևանում, պետք չէ վախենալ, իսկ եթե թույլ է տալիս, ուրեմն օգուտի համար է թույլ տալիս, որպեսզի թշնամիները տանջեն սրբերին և նրանք վարձատրվեն։ Տասներորդ, կամ նրանց զորությունն իմաստությամբ, արդարությամբ և կարգավորությամբ է, կամ ոչ։ Թե կարգավորությամբ են կատարում, պետք չէ, որ սրբերը նրանց զորությունից վախենան, այլ սոսկ, մեղատգետ և անիրավ է, ապա դրանց ձեռքով պակասավոր մարդը դիվահարվում է։ Եվ եթե որևէ մեկը նրանց պաշտում է անիրավության համար, ապա անհրաժեշտ է, որ նա դիվահարին և տխմարին պաշտի։ 11. Նրանց զորությունը կամ ազատ է, կամ կապված։ Թե ազատ է, ինչու բոլորին չի օգնում, որպեսզի նրանց զոհեր և պատարակներ մատուցեն։ Եվ եթե կապված է, հարկ է, որ պաշտեն Աստծուն, որ կապեց նրան և ոչ Սատանային։ 12. Երուսաղեմում նրանց պատիվը պակասեց Աստծո հրամանով, և այժմ ամբողջ երկրում Քրիստոսի ավետարանով, ինչպես Ղուկասի ավետարանում է ասվում, թե երբ հզորը զինավառվում է, նրա ինչքերը խաղաղության մեջ են, բայց երբ նրանից առավել հզորն է գալիս ու հաղթում, նրան զինաթափ է անում։ Արդ, այն մեծ զորությունը, որ նրան արգելում է, կամ Աստծո զորությունն է, կամ մարդու։ Եթե զորությունն Աստծուն է, ապա նրանք թշնամիներ են, և եթե զորությունը մարդուն է, նախ հարկ էր, որ նա վախենար մարդու զորությունից, քան մարդը նրա զորությունից։ Ուրեմն, պետք չէ նրան պաշտել, որովհետև նա արարող չէ, այլ միայն թշնամի, ինչպես Դավիթն է ասում. «Հեթանոսների բոլոր կուրքերը դևեր են, բայց Տերը երկինքը ստեղծեց»։ Հարկ է խոսել ընդդեմ նրանց, որոնք լուսատուներին Աստված կարծելով պաշտում են։ Նախ, խիստ անպատվություն է, երբ մեծը փոքրին է ծառայություն մատուցում, մինչդեռ մարդը աստղերից մեծ է, որովհետև նրանք մարդու համար եղան, ինչպես Մովսեսն է ասում Արարածոց գրքում. «Նրանց դրեց հաստատության մեջ երկրի լուսատուները լինել»։ Եվ երկրորդ օրինաց գրքում ասում է. «Արիգակին, լուսնին, աստղերին և երկնքի բոլոր զարդերին նայելով, մոլորվելով մի երկրպագիր նրանց, որ ստեղծեց Տեր Աստված երկնքի տակ գտնվող բոլոր ազգերին ծառայելու համար»։ Երկրորդ,
Նրանց երկրպագողներն են ասում, թե մարդկանց չար և բարի սովորությունները լուսատուներից են։ Այդ պատճառով հարկ է պաշտել նրանց, այս էլ սուտ է, որովհետև լուսատուներն իրենց ներգործություն ունենում են կամ բնությամբ, կամ կամքով և գիտությամբ։ Եթե բնությամբ է ներգործումը, ապա այդ ներգործությունը ցածր է, քան մարդկանցը, որոնք գործում են կամքով և գիտությամբ, որովհետև իմաստասերներն ասում են, թե բնությունները գործում են իբրև ծառաներ, և երկու ներհակ ուժերը չեն կարող գործել, այլ միայն մեկը, ինչպես կրակը կարող է միայն տակացնել, մինչդեռ անձնիշխան կամքն ու գիտությունը ներգործում է իբրև տեր և իշխում է երկու ներհակ ուժերին։ Իսկ եթե լուսատուները ներգործում են բնությամբ, ապա սուտ են նրանք, որ ասում են, թե նրանք պատճառ են իմաստության, տգիտության, բարու և չարի, որովհետև սրանք առավել բարձր են, քան մեր բնությունները։ Եվ եթե կամքով և գիտությամբ են ներգործում, և իրենց կամքով մարդու մեջ չարություն և մեղք են ներարկում, չարագույն են և Աստծո թշնամիներ։ Երորդ, ինչ չարություն որ ունեն, կամ բնությամբ ունեն, կամ հետո են ստացել։ Բնությամբ չունեն չարություն, որովհետև Աստված նրանց բարի է ստեղծել և Աստծուց հեռու է չար ստեղծելը։ Իսկ եթե հետո են ստացել և բարուց հեռանալով չարացել, հոգով ապակամվել, որովհետև նրանց երկրպագողներն ասում են, թե լուսատուները հոգի ունեն, բայց սուտ են, որովհետև նրանք ճշմարտապես հոգի չունեն, և եթե ունեն, անկարելի է, որ նրանց մարմինն անապական լինի և հոգին ապականացու, քանի որ հոգին պատվական է, քան մարմինը։ Ուրեմն սուտ է ասելը, թե մարդկանց սովորության մեջ չարը կամ բարին լուսատուներից են։ Չորորդ, անկարգություն է ասել, թե այն, որ բարձր է և առաջին, խնամվում է նրա կողմից, որ նվաստ է և վերջին։ Մինչդեռ մարդկանց միտքը և կամքը շատ ավելի բարձր են, քան երկնային մարմինները։ Ուրեմն, երկնային մարմիններն ինքնուրույնաբար չեն կարող ինչ որ բան հեղել կամ ներարկել մարդկանց մտքի և անձնիշխանական կամքի մեջ։ Հինգերորդ, ոչ մի մարմին չի կարող ներգործել առանց շարժման միջնորդության։ Մինչդեռ մարդկային միտքն ինքնըստինքյան ենթակա չէ շարժման, որովհետև երբ մարմնի շարժումը դադարում է, հոգին առաքինության և իմաստության է ձգտում։ Եվ քանի որ միտքն անշարժ է, այս է պատճառը, որ Արիստոտելն ասում է, թե ամեն այն, ինչ որ շարժվում է, մարմին է, սակայն միտքը մարմին չէ, և ոչ էլ մարմնի զգայություն, ինչպես աչքը տեսողական զորություն։ Այս պատճառով մարդու միտքը և կամքը լուսատուների շարժումից ոչինչ չի կարող ընդունել, քանի որ նրանց իշխանության տակ չէ։ Վեցերորդ, կրապաշտներն ասում են, որ ամեն ոք, ով սրանց ներքո է ստեղծվում, բարի կամ չար է լինում հարկադրաբար, և այն, որ այդ պահին Եվրոպեին է սկիզբ առնում, կարող է իր վաղճանին հասնել կամ ոչ։ Այս ևս սուտ է, որովհետև բազում անգամներ տեսնում ենք, որ մեկ աստղի տակ նույն պահին երկու ծնվածներից մեկը բարի է, մյուսը չար, ինչպես Հակոբը և Եսավը, և բազում անգամներ պատահել է, որ երկուսը միևնույն պահին նույն գործն են ձեռնարկում, մեկի գործը ավարտվում է, մյուսինը ոչ, ուրեմն մարդկանց բարի և չար սովորությունն աստղերից չէ։ Յոթերորդ, հոգևոր գոյացության ներգործության կերպը այսպես է։ Նախ նա իր սկիզբ նստինքյան առնում է խորելով և ցանկանալով, և երկրորդ,
ստինքյան ներգործում է միավորվելով մարմնի և ապա նրանց միջնորդությամբ հեռավոր մարմիններին։ Ներգործության այս կարգը սկսվում է հոգու մտածումով, որ աննյութեղեն է, ապա մինչ նյութեղանում է գործը, հոգևոր նրբությունից հեռանում է այն։ Ուրեմն, աստղերն այսպես են ներգործում մարդկանց վրա։ Աստղերը, որոնք շատ հեռու են, կարող են նյութականորեն ազդել, ինչպես ասենք, ջերմությամբ և սառնությամբ, հիվանդությամբ և առողջությամբ, սակայն չեն կարող տալ խելք և առաքինություն, չարություն և բարություն, որովհետև սրանք հույժ ոգեղեն են։ 8-րդ ամենայնինչ, որ երկնքի և լուսատուների շարժումից է արտազատվում, բնության ազդեցությունից է։ Ուրեմն, եթե մարդու կատարած ընտրությունը լուսատուներից է, ապա ինչ որ նա ընտրում է, բնությամբ է ընտրում, ինչպես անասունները, և ոչ ազատ կամքով։ Եվ միաժամանակ հակառակ է Արիստոտելին, որ ասում է, թե ներգործության սկիզբը երկուսն են՝ բնությունը և ազատ կամքը։ 9-րդ այն առարկան, որ բնությամբ է, առավել ճշմարիտ է, որովհետև բնությունն իր ներգործության մեջ սակավ է սխալվում։ Ուրեմն, եթե մարդու կատարած ընտրությունը բնությամբ է, այսինքն լուսատուների շարժմամբ է, մարդիկ առավել ճշմարիտն են ընտրում, քան չարը։ Սա էլ հայտնապես սուտ է, որովհետև Սողոմոնը և Արիստոտելը գրում են, թե չարիքը շատ է և բարիքը սակավ։ 10-րդ այն արարածը, որ նույն տեսակից է, չի փոփոխվում բնության ներգործությունից, ինչպես ծիծեռնակը նույն կերպով է իր բույնը շինում, և բոլոր սարդերը նույն կերպ են ոստայինը հյուսում։ Ուրեմն, եթե մարդու կատարած ընտրությունը լուսատուներից լիներ, ամբողջ մարդկությունը նույն ընտրությունը կկատարեր։ Սա էլ հայտնապես սուտ է, որովհետև մարդիկ բազում ընտրություն են կատարում, ինչպես տարբեր արվեստավորները, ընտրում պես-պես առաքինություններ, զանազան մեղքեր։ Ուրեմն, մարդու կատարած ընտրությունը լուսատուներից չէ։ 11-րդ Արիստոտելն ասում է, որ այն, ինչ բնության հարկադրումով է, մնում է անվարձ և առանց մեղքի։ Ուրեմն, մարդկանց սովորությունն ու ընտրությունն անհրաժեշտաբար լուսատուներից է, հետևաբար ոչ մեղք կա, ոչ հատուցում, ոչ արքայություն և ոչ դժողք, և իզուր է Աստծո հրամանը դիմակայել մեղքերին և բարիք գործել, և սա մեծ հերձված ու անհավատություն է։ 12-րդ լուսատուներին պաշտողները երկրպագում են կամ լուսատուների հոգիներին, կամ մարմիններին, կամ երկուսին միասին։ Եթե միայն նրանց հոգին են պաշտում, դարձյալ նույնն է, և նույն խոսքով կարող ենք առարկել նրանց։ Եվ եթե նրանց անհոգի մարմինն են պաշտում միայն, մեծ նախատինք է ծառայել նրան, որ չի զգում երկրպագությունը և չի կարող հատուցել։ Եվ եթե պաշտում են հոգուց և մարմնից բաղադրվածին, այն հոգին կամ բանական է և կամ անբան, եթե անբան է, ուրեմն բնության կարգը խախտված է, որ բանական արարածը պաշտում է անբան արարածին։ Եվ նրան աղոթելը նույնն է, ինչ աղոթես խուլին, որը չի լսում, դեռ ավելին հույժ անհարիր է, որ աստվածային զորությունը նրա մեջ լինի, որը ոչինչ չի կարողանում, ոչ լսում և ոչ էլ տեսնում է։ Եվ եթե պաշտում են մարմնից և բանական հոգուց բաղադրվածին, այդ դեռ չի նշանակում, թե լուսատուները Աստված են, որովհետև Աստված ամենակարող է, և նրա կամքը ոչ ոք չի կարող խափանել։ Բայց աստղաբաշխներն ասում են, թե աստղերի արտահոսքը միշտ խափանվում է, որովհետև դրանք հակառակ են իրար, մեկը տաք է, մյուսը սառը։ Այս պատճառով
մեկ-մեկ ու հաղթում են եւ մեկ-մեկ ու ոչնչացնում։ Այս եւս հերոյ է Աստծուց։ Ուրեմն լուսատուների պաշտամունքը մոլորություն է, եւ շատ աստղագետներ այս մոլորության մեջ էին եւ տակավին կան, սակայն մարգարեների խոսքը համդիմանում է նրանց։ Երեմյան ասում է. «Այսպես է ասում Տերը, երկնքի նշաններից մի զարհուրեք, որովհետև նրանք վախենում են Աստծո երեսից, որովհետև հեթանոսների բոլոր օրենքները սնոտի են»։ Եվ Եսային ասում է. «Աստղագետները թող բարձրանան և փրկեն քեզ, նրանք, որ զննում են երկնքի աստղերը, թող պատմեն քո վրա գալիքը»։ Հարկ է առարկել նրանց, ովքեր պաշտում են իրենց ձեռագործ կուրքերին և այն բոլոր բաները, որոնք անարգ և նվաստ են, քան մարդկային բնությունը։ Եվ այսպիսի կրապաշտությունը առավել արգահատելի է, քան կրապաշտության մյուս բոլոր տեսակները, որովհետև այսպիսի կրապաշտությունը մարդուն դարձնում է նախ թշվառական, երկրորդ անիծված, երրորդ նախատինքի և ծիծաղի արժանի։ Նախ թշվառական է դարձնում, որովհետև իր ազնիվ բնությունն անարգ է համարում և իրեն դնում անարգ արարածների շարքում։ Ասում են, թե Սոկրատեսը սպանվեց այն պատճառով, որ չկամեցավ կուրքերին պաշտել, քանի որ մարդկանց ձեռքի գործն են։ Ասում է. «Շատ ավելի պաշտում եմ շներին, որոնք բնության արվեստով են արարված, որովհետև պատճառն ավելին է, քան պատճառի հետևանքը»։ Եվ Սողոմոնն իմաստության գրքում ասում է. «Թշվառական են նրանք, և մերելների վրա է նրանց հույսը, ովքեր Աստված են համարում մարդկանց ձեռքի գործը»։ Երկրորդ. Այս կրապաշտությունը նզովյալ և անիծյալ է, ինչպես երկրորդ օրինաց գրքում ասվում է. «Անիծյալ լինի այն մարդը, որ պատկերներ ու արձաններ է կերտում, քանզի տիրոջ առջև պիղծ է արվեստագետի ձեռքի գործը»։ Եվ իմաստության գրքում ասվում է. «Անիծյալ է ձեռագործ իրը և նա, որ ստեղծում է այն»։ Երրորդ. Այս կրապաշտությունը մարդուն դարձնում է ծիծաղի արժանի, ինչպես Երեմյան է ասում. «Ամաչեցին բոլոր ոսկերիչներն իրենց կերտվածներով, քանզի սուտ են նրանք, և նրանց մեջ շունչ չկա, ունայն է այդ գործը և ծիծաղի արժանի»։ Եվ իմաստության գրքում ասվում է. «Ապրելու համար մերելին է աղաչում, և թիկունքին հասնելու համար կասկածելիին է օշնում»։ Եվ Եսային ասում է. «Հյուսնը փայտ ընտրեց, կեսը այրեց և մյուս կեսից աստվածներ շինեց և աղոթեց նրանց ու ասաց. «Փրկիր ինձ, Աստված իմ»։ Այստեղից պարզվում է, որ կրապաշտությունն ատելի և ընդունայն է, որովհետև միակ է ճշմարիտ Աստվածը։ Սրանք ընդդեմ նրանց են, ովքեր ասում են, թե բազում Աստվածներ կան։